Տևական ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասանուհի Շուշանա Թովմասյանը բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա պարբերաբար լուսանկարներ և տեսանյութեր է հրապարակում իր էջում։ Այս անգամ Շուշանան լուսանկար է հրապարակել իր որդու քավոր կնոջ հետ և հետաքրքիր գրառում կատարել. «Աչքերս փակ կգամ հետդ»։ Սնանի պատասխան քավոր կինը գրել է. «Միշտ կողքիդ եմ»։ Նշենք, որ արդեն տևական ժամանակ է դերասանուհին որդու և ամուսնու հետ Միացյալ Նահանգներում է ապրում, նա այս պահին չի աշխատում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի Սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։